Բարև ձեզ, Factor TV-ի եթերում ենք զրուցում ենք դետեկտորվել լուսական նախագծի գլխավոր խմբագիր քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Իմ առաջին հարցը, երեկ ձերբակալվել է ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանը, ըստ ձեզ ինչու դա տեղի ունեցավ հենց այս օրերին։ Գիտեք, հարցը արդեն իսկ ենթադրում է, որ այդտեղ կա ինչ-որ քաղաքական ենթատեքստ ձեր հարցը, բայց հարցն այն է, արդյոք կա այդ քաղաքական ենթատեքստը։ Ինչի հիման վրա մենք պետք է այդպիսի եզրակացություն անենք, դրա համար ես կարծում եմ, որ երևի թե հարցը մի քիչ պետք է վերաձևակերպել եւ իմ կարծիքով այստեղ իհարկե իսպար բացառել որևէ քաղաքական ենթատեքստ երևի թե ճիշտ չի լինի քաղաքագետի համար, բայց այնուամենայնիվ հետևելով ընդհանուր առմամբ նախկին իշխանությունների ներկայացուցիչների նկատմամբ տարբեր քրեական գործերի հարուցման տրամաբանությանը, այդտեղ մենք տեսնում ենք, որ կարծես թե այ երբ որ կարողանում են քնչական մարմինները դատախազությունը բավարար չափով ապացույցներ գտնել, որպեսզի առնվազն հիմք լինի, հա, բերման ենթարկելու, ձերբակալելու եւ այլն, այդ ժամանակ են դա անում։ Եվ նաեւ մենք տեսնում ենք, որ կա նաև այդպես պրոֆեսիոնալիզմի հետ կապված խնդիրներ, հասկանալի պատճառներով նաև։ Մենք շատ լավ գիտենք, որ կադրերի մի զգալի հատվածը, կարելի ասել, բացարձակ մեծամասնությունը չի փոխվել, եւ դա լուրջ խոչընդոտ է, որպեսի այդ արդյունավետ կերպով այդ քրեական գործերը իրականացվեն։ Եվ այլ, այսինքն ուզում եմ ասել, որ այստեղ ամենայն հավանականությամբ որևէ քաղաքական ենթատեքստ չկա, եւ ուղղակի այդպես այս պահին գտան, որ ունեն այդ բավարար ապացույցները, որպեսզի նրան բերման ենթարկեն։ Դուք առաջարկեցիք, որպեսզի մի քիչ այսպեսաց բացվի հարցը, ես փորձեմ հարցը մի քիչ այդպես ձևակերպել։ Համաձայն եք, որ ամուսնալի թեման ինչ որ կերպ իջեցրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը եւ Գագիկ Խաչատրյանի ձերբակալությունով փորձեցին լրացնել այդ բացը։ Նորից էլի, չգիտեմ, այդ հարցադրումը միգուցե եւ բնական կերպով առաջանում է, բայց եթե փորձենք այդպես մանրամասնել, թե ինչ կարող է դրա տակ լինել, գիտեք, շատ այդպես կասկածելի կարելի ասել եզրահանգումների կարող ենք գալ, հա, այսինքն եթե մենք ընդունում ենք այդ վարկածը, այստեղ այնքան հարցեր են առաջանում, որոնք ուղղակի չեն կարող, այսպես ասեմ, հա, գիտական մեթոդոլոգիայով այնպիսի քննության ենթարկվել, կամ կարող են ենթարկվել, բայց արդյունքը կլինի այն, որ այդպիսի հարցադրումը այսպես ոչ հիմնավոր չէ։ Ինչու, որովհետև օրինակ, տեսեք, իսկ ինչ ենք մենք կարծում, որ հասարակությունը ուղղակի լսելով, որ նախկին պաշտոնյաներից մեկին ձերբակալեցին, ինքը մոռանալու է ինչ-որ կախարդական դա ազդեցություն ունենալու մարդկանց գիտակցության վրա, որ մոռանալու է ամուսնարը, կամ ինչպես է մոռանալու, հա, այսինքն ուղղակի մոռանալու է, որ այդպիսի խնդիր գոյություն ունի, թե իր ակտիվությունը պակասելու է, ասելու է, որ այ տեսեք, չէ՞, տրամաբանությունը երևի թե այն է, որ այդ հարցը, որ ձևավորվել է, տրամաբանությունը այն է եղել, հավանաբար, որ մարդիկ տեսնելով, որ իրենց ուզած, իրենց փափագած հարցերից մեկը, փոքրիկ ինչ-որ մի հարց այս պահին լուծվում է, կարող են ավելի քիչ քննադատել իշխանություններին, հա, բայց դա շատ թույլ փաստարկ է, որովհետև գիտեք, ինչ, շատ քննադատեն, քիչ քննադատեն, այսօր մենք տեսնում ենք, օրինակ, որ լուրջ հանրային մինչև այս ձերբակալությունը, հա, իրականում լուրջ հանրային բողոք մեծ մասշտաբային չկա ամուսարի հետ կապված, հիմնականում բողոքում են, այսինքն ակտիվ գործունեություն են ծավալում բնապահպանները, բնապահպաններին այդպես գործողություններին միանում են մի քանի ընդդիմադիր քաղաքական ուժեր, բայց ոչ մեծ այսպես ծավալով, հա, եթե այսպես կարելի ասել, եւ նաեւ
ազդակիր համայնքների բնակիչները, որոնք ներգրավված չեն ուղղակիորեն ամուսարի այդ պրոյեկտի, չէ, պրոյեկտի մեջ, այսինքն չեն աշխատում, այսպես ասենք, հա, այսինքն տնտեսական, այո, տնտեսական շահ չունեն, ոչ թե չար, այլ տնտեսական շահ չունեն, նրանք, նրանցից շատերը այսօր մտածելով, որ դա իրենց վնաս է տալու, իրենք բողոքում են։ Այսինքն եթե տնտեսական շահ ունենային, չեն բողոքի։ Դե մենք տեսնում ենք, որ նրանք, որոնք տնտեսական շահ ունեն, չեն բողոքում, շատերը, ոմանք, որոնք որ աշխատել են կամ հիմա են աշխատում այդ ձեռնարկություններում, և նաև մի խոսքով, այսինքն շատերը նաև իրենց ժամանակին հողերը վաճառել են, չէ, եթե բա ինչպես են իրենք մտածել, եթե դա այդպես շատ վատ բան է, ինչու են հողերը, բայց մի խոսքով, այսինքն ուզում եմ ասել, որ այդ ձեր ասած թեզը թույլ թեզ է, և նաև, այսինքն ինքը հիմնվում է հետևյալ բանի վրա, որ մարդիկ, չգիտեմ, շատ արագ կարող են ամեն ինչ մոռանալ, այսինքն իրենց ուզող խնդիրը կարող են մոռանալ, դնել մի կողմ, հա, և ընդհանրապես ինչ որ մի բան, որ իրենց բավարարում է, դա արդեն կարող է փակել մնացած բոլոր խնդիրները, այդպես չի լինում։ Եվ երկրորդը, դա հիմնված այն բանի վրա, որ հասարակության բացարձակ մեծամասնությունը ոտքի է կանգնել և պայքարում է ամուսարի դեմ, ինչը այդպես չէ, հա, շատերը կուզենային, որ այդպես լիներ, բնական է, որովհետև մարդիկ շատերը, երբ որ դուրս են գալիս պայքարի, իրենք ուզում են, որ լինի շատ լայն ընդգրկում պայքար և իրենց ձայնը ազդեցիկ լինի, սոլիդարություն լինի և այլն, և բնականաբար արդյունքը կարող է լինել, հավանականությունը, որ իրենց ուզած արդյունքը կլինի, ավելի մեծանում է ըստ իրենց պատկերացման, հա, բայց մի խոսքով դուք տպավորություն չունեք, որ հեղափոխություն իրականացրած վարչապետին այն ամենից չի հաջողվում ժողովրդին համոզել, որ ամուսարի շահագործում անհրաժեշտություն է։ Կարծում եմ, որ այդ տպավորությունը նաև վարչապետը ուներ, երբ որ այդպես անընդհատ փորձում էր լրացուցիչ ինչ-որ հանգամանքներ պարզել և այլն, և նաև այն հանգամանքը, որ միջև սեպտեմբերի 4-ը, չէ, պետք է պարզվի, արդյոք նոր շմակ պետք է, թե ոչ, սա էլ է խոսում այն մասին, որ կարծես, թե ապացույցները, որոնք միանշանակ կլինեն և մարդիկ իսկապես կհամոզվեն, որ հանքի շահագործումը առնվազն համատաբար անվտանգ է, այսինքն չունի այն կատաստրոֆիկ ազդեցությունը, բացասական ազդեցությունը, որ մարդիկ մտածում են, որ պետք է ունենա կամ որի մասին խոսել են այդքան շատ, չէ, նաև բնապահպանները խոսել են, այ այդպիսի ապացույցներ կարծես թե դեռևս չկան, այսինքն այդ LRD զեկույցը մենք տեսնում ենք, որ օրինակ միանշանակ չի մեկնաբանվում, տարբեր կերպ է մեկնաբանվում և նույնիսկ լրիվ հակասական, հա, լրիվ իրար հակադիր մոտեցումներ են ձևավորվել LRD մեկնաբանման ժամանակ արդյունքում, և բնականաբար այստեղ նաև շատ կարևոր եմ համարում այն, որ LRD հենց փորձագետները, և վարչապետը դրա մասին խոսեց, որ Skype-ով պետք է ուրեմն այդպես կոնֆերանսի նման մի բան լինի, այո, և շատ եմ կարևորում դա, ու բայց դա բավարար չէ, ես կարծում եմ, որ վստահությունը կառավարության որոշման, այս կամ այն որոշման, անկախ ամեն ինչից, հա, որոշման նկատմամբ բարձր կլինի, եթե բացի այն, որ LRD փորձագետները հստակություն կմտցնեն հենց իրենց իսկ հետազոտության առումով, բայց նաև կողքից չեզոք փորձագետներ, միջազգային և հայաստանյան, իրենց դիրքորոշումը կհայտնեն հենց LRD եզրակացության վերաբերյալ, և նաև կփորձեն պատասխանել այն հարցադրումներին, որոնք վերջի շրջանում առաջ են քաշվել, բնապահպաններն են պաշտպանում և այլ։ Ձեր կարծիքով որոնք են այն քաղաքական փորձությունները, որոնց առաջիկայում կարող է բախվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իմ քայլը դաշինքը, ես մի քիչ խորքից եմ ուզում գալ, հա, իմ քայլը դաշինքը յուրահատուկ քաղաքական ուժ է,
Իմ քայլը դաշինքը պատահաբար չէ, որ այդ դաշինք հասկացությունը առաջ մղվեց եւ ըստեղության դաշինքով մասնակցություն տեղի ունեցավ ընտրություններին եւ հիմա էլ մենք խոսում ենք դաշինքի մասին, բայց նաեւ շատերս հավանաբար չգիտեմ, ուշադրություն չենք դարձնում կամ ոչ մեծ կարևորություն ենք տալիս այն հանգամանքին, որ այդ դաշինքը ինքը այսպես ասենք, հա, իր տրամաբանության մեջ ունի բազմաթիվ խնդիրներ։ Ինչ առումով, որ օրինակ, ասենք, դաշինքի երկրորդ կուսակցության մասին հասարակությունը ինչ գիտի։ Առաքելություն կուսակցությունն է, չէ՞։ Շատ քիչ բան։ Նույնիսկ փորձագետները շատ քիչ բան գիտեն։ Բայց ինչպես եղավ, որ հանկարծ այդպեսի, այսինքն իշխող կառավարող ուժը, հեղափոխական կառավարող ուժը, որը ունի այդպեսի լուրջ լեգիտիմություն եւ շատ լուրջ ցուցանիշներ է արձանագրել վերջին ընտրությունների ժամանակ, չէ՞, եւ ինքը կազմված է այդպեսի նաեւ կուսակցությունից, որի վերաբերյալ շատ քչեր ինչ-որ բան գիտեն, որովհետեւ անհրաժեշտ էր, որպեսի ֆորմալ առումով լիներ դաշինք, ինչու, որովհետև որևէ կուսակցություն, քաղաքացիական օրինակ պայմանագիրը ինքը առանձին կուսակցություն էր եւ ինքը չէր կարող հանդես գալ որպես հեղափոխություն արած հանրության ներկայացուցիչ, որովհետև հեղափոխություն իրականացրած հանրությունը բազմաշերտ է, հեղափոխություն իրականացրած հանրությունը ըստ էության մեր հանրության մեծամասնությունն է։ Եվ ոչ միայն ուղղակի հարաբերական մեծամասնությունը, այլ կարելի ասել այն մեծամասնությունը, որի վերաբերյալ ասում են բացարձակ մեծամասնություն։ Եվ ճնշող կամ մեծամասնություն։ Եվ բնականաբար այստեղ այդ դաշինքի գաղափարը ցակում, որ ինքը ավելի ներկայացչական լինի։ Եվ նաև ի դեպ ցուցակով, որ մարդիկ մտել են խորհրդարան, այսպես ասենք, հա, այդ ցուցակը իսկապես շատ բազմաշերտ է, եւ ինչ եմ ուզում ասել, որ հնարավոր կոնֆլիկտները, հնարավոր քաղաքական խնդիրները, որոնք պետք է որ ծագեն, արդեն իսկ ներդրված են դաշինքի էության մեջ ի սկզբանե, երբ որ նա ստեղծվել է։ Իսկ Նիկոլ Փաշինյանի առաջին խնդիրը լինելու էր դաշինքի հետ, քաղաքական առաջին խնդիրը։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը բնականաբար շատ լավ գիտակցում է այն, որ ինքը այսպես էկլեկտիկ, ինչ որ կարելի ասել, ինչ որտեղ նաև ժամանակավոր, հստակ ժամանակավոր մի բնույթ ունեցող միավորման, հա, այսօր առաջնորդն է։ Իսկ մյուս ընտրությունին կարող է գնալ մի կուսակցությամբ։ Ես դա չեմ բացառում, եւ ինչ որտեղ նաև տրամաբանական կարող է լինել այդպիսի սցենարը։ Եվ մենք ակնհայտ տեսնում ենք, որ տարբեր հարցերի վերաբերյալ այդտեղ ասում է, որ բազմակարծություն կա, բայց այդ բազմակարծությունը, ես կուզենայի հետեւյալը նշել, դա այն բազմակարծությունը չէ, ինչ որ ուղղակի սովորական կուսակցությունների ներսում է լինում։ Դա այնպիսի բազմակարծություն է, որը ուղղակի լինում է, ասենք, մի line շարժման ներսում։ Շարժումը այլ բան է, հա, այլ տրամաբանություն է ենթադրում։ Շարժումը ուներ կոնկրետ խնդիր, ռեժիմի փոփոխություն, ժողովրդավարության հաստատում, նախկին իշխանությունների ազատվելը եւ այլն, եւ այդ խնդիրների մի զգալի հատված, հա, կարծես թե լուծվել է, ինքը իր միսիան այդ առումով, հա, այդ շարժումը կատարել է, բայց այստեղ հարց էր ցակում, որ բայց չէ՞ որ անավարտ է այս ամենը, լավ, բայց մենք այս քաղաքական դաշտում ի՞նչ պետք է անենք, եւ որոշում է կայացվել, քանի որ բնականաբար այդ հեղափոխության առաջին գծում կանգնածները, կոորդինատորները, այսպես ասենք, նրանք ունեին շատ լուրջ վստահություն, եւ բնականաբար պետք էր նաեւ հնարավոր չէ, չէ՞, դու ուղղակի այսպես դուրս գաս խաղից եւ ասես, թե հիմա ով կա այդտեղ դաշտում, եկեք կառավարեք երկիրը, ժողովուրդը ուզելու է ինչ-որ ընտրել մեկին, որին վստահում է այդ պահի դրությամբ հեղափոխություն իրականացրած ակտիվներ, ակտիվին էին վստահում։ Նույնիսկ, տեսեք, հետեւյալ ես թեզ առաջ քաշեմ, նույնիսկ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գոյություն չունենար, այն մարդիկ, որոնք կոորդինացնում էին այդ քաղաքացիական դիմադրության արշավը,
իրենք շատ արագ կերպով կարող էին ուրեմն ձևավորել այդ քաղաքական ուժը, այդ ֆորմալ տեսքը ստանալ եւ մտնել քաղաքական պայքարի մեջ։ Այո, այո, եւ դառնալ կառավարող ուժ։ Դա ախուսափելի էր ուղղակի։ Բայց նորից եմ ասում, սա իսկապես մենք պետք է այնfor բան ենք անում, հա, մանրամասն փորձում ենք հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել, այնոր մենք կարող ենք այդ ձեր այն հարցերին, որոնք այսօր ակտուալ հարցեր են դառնում, այդ հարցերին պատասխանել, այդ հարցերին ճիշտ չէ պատասխանել այն տրամաբանությամբ, ոնց որ կարելի էր պատասխանել, այսինքն այն ժամանակ, երբ որ օրինակ, չգիտեմ, որևէ հեղափոխություն չէր եղել, որևէ այսպես կտրուկ փոփոխություններ չէր եղել եւ կար ուղղակի ինչ-որ մի քաղաքական ուժ, որը ստացել է ձայների մեծ ամասնությունը եւ հիմա ինքը հասկանում ենք կունենա արդյոք վարկանիշի անկում թե չէ եւ ինչ արդյունքների այն կարող է հասցնել։ Եվ մի բան եմ ասեմ, վարկանիշի անկում, երբ որ մենք ասում ենք, դա ենթադրում է, որ ինչ որ այլ քաղաքական ուժերի վարկանիշը պետք է դրա հաշվին բարձրանա, չէ՞, եթե անկում է եւ ինչ է լինում արդյունքում, ենթադրենք անկում է առաջանում, դա արդյունքում ինչ կարող է լինել։ Արդյոք ըստ տրամաբանության պետք է այլ քաղաքական ուժերի վարկանիշը բարձրանա։ Վարկանիշը պետք է բարձրանա ԿՊ-ի վարկանիշի անկման արդյունքում։ Այ տարբեր քաղաքական ուժեր հիմա բնականաբար պայքար են մղելու, որպեսզի այդ հնարավոր վարկանիշի իջեցումը իրենց համար, այո, իրենց համար օգտակար լինել, այսինքն իրենց վարկանիշը իրենք կարողանան բարձրացնել։ Բայց այս պարագայում, այսօրվա պայմաններում կարճաժամկետ թե միայն եթե վերցնենք, նաև ինչ որտեղ միջնաժամկետ կտրվածքով չկան այն քաղաքական ուժերը, որոնք լայն այդպես ճանաչում ունեն եւ այնպիսի լեգիտիմություն ունեն, որ կարողանան մրցել այսօր իմ քայլի հետ։ Դրա համար նաեւ տրամաբանական է եւ շատերի կողմից հնչեցվում է բարբերաբար այն թեզը, որ իմ քայլի ներսում է նաեւ ձևավորվելու ապագա անդիմությունը, բայց մյուս կողմից նաև մենք տեսնում ենք, որ այդ ապագա անդիմությունը ինքը ավելի շատ լինելու է այն ամենայնիվ էլի կարճաժամկետ եւ միջնաժամկետ կտրվածքով, եթե նայենք հենց իմ քայլի ներսում, այսինքն այն քիչ հավանական է, որ մարդիկ ուղղակի դուրս կգան խմբակցությունից եւ ինչ որ նոր կուսակցություն, չգիտեմ, կգրանցեն եւ հանդես կգան որպես մրցակից են քաղաքական ուժին, որը մնում է իմ քայլի ներսում, հա, օրինակի համար։ Այսինքն այստեղ այնուամենայնիվ չեմ կարծում, որ լուրջ քաղաքական վերադասավորումներ կարող են լինել այս ժամանակահատվածում։ Այս ժամանակահատվածը ինչքան է։ Առնվազն մինչև ընտրություններ։ Մինչև ընտրություններ։ Հերթական ընտրություններ։ Եվ եթե կարելի է մի փոքրիկ կարճ հարց, ուղղակի Նիկոլ Փաշինյանը երեք դեսպանների հետ հանդիպել է եւ օտար երկրներում Հայաստանի դեսպանների հետ հանդիպել եւ անդրադառնալով Ղարաբաղի հարցին նա ասել է, որ վարչապետի պաշտոնում ընտրվելուց հետո զարմանքով արձանագրեցի, թե միջազգային շրջանակներում որքան խորն է նստած, օրինակ Աբխազիայի, Հարավային Օսիայի ընդդուտմերձները եւ Ղարաբաղի հակամարտությունները նույնական անցնելու բանաձևը։ Սա մեզ համար իսկապես լուրջ խնդիր է, թե միջազգային, թե տարածաշրջանային առումով։ Ձեզ ինչ նկատի ունենք։ Դե նկատի ունի այն, որ հիմքերը այդ կոնֆլիկտների տարբեր են, այն որ Ղարաբաղյան, այսինքն դուրս է սխալ են կարում այն ամենը Ղարաբաղի խնդիրը։ Դա կարելի ասել, այո, այդպեսի գնահատական է տվել եւ պետք է համաձայնվել հավանաբար այդ գնահատականի հետ, որովհետեւ դիտարկումները ցույց են տալիս, որ այո, տարբեր ատյաններում, տարբեր պետություններում կարծես թե օրինակ տեսեք Ղարաբաղը ոչ թե համատում են, ասենք, Կոսովոյի հետ, հա, կամ այլ նմանատիպ հակամարտությունների արդյունքում ինքնորոշված կամ ձևավորված նոր պետությունների կամ կիսա այսպես պետությունների, եթե կարելի է այսպես ասել, հետ այլ, այո, ԱՊՀ տարածքի այդ մի շարք ոչ չճանաչված կամ կիսա ճանաչված այդ պետությունների հետ են համեմատում եւ դա իհարկե ճիշտ չէ, այսինքն ճիշտ չեն որն է, օբյեկտիվ չէ, բայց մյուս կողմից նաեւ վնասակար է Ղարաբաղի համար, կարծում եմ,
որովհետև այն ամենայնիվ աշխարհում միջազգային հանրության կողմից այդ պետությունները, այդ պետությունների ասենք հարավային Օսիա կամ այսինքն չճանաչված այդ պետությունները, հարավային Օսիա, Աբխազիա, Մեծնեստր, դրանք այնուամենայնիվ դիտարկվում են որպես արհեստական միավորներ եւ նաեւ աշխարհի կողմից դիտարկվում են այդ ուրեմն միավորները որպես Ռուսաստանի ուղղակի աշխարհակաղակական այդպես ազդեցության եւ նրա կողմից ճնշման ինչ որտեղ նաեւ ուժի կիրառման արդյունքում ստեղծված ուրեմն միավորներ, այնինչ Ղարաբաղի դեպքում իրավիճակը լրիվ այլ է եւ այնտեղ մենք ունենք մաքուր ինքնորոշման պայքար, այդտեղ աշխարհակաղակական գործոնները առկա չեն եղել, հա, եւ ըստ էության նաեւ նույնիսկ մինչեւ հիմա Ղարաբաղի ժողովուրդը սեփական ուժերով, բնականաբար Հայաստանի օգնությամբ, այնուամենայնիվ ինտեգրված են այդ երկու միավորները, հա, հիմա դնենք մի կողմ, դա մեկ պետություն պետք է դիտարկել, թե ոչ, դա լրիվ այլ թեմա է, բայց ուզում եմ ասել, որ հայկական ուժերը, հայկական այդ միավորը ինքնուրույն է կարողանում իր անվտանգությունն ապահովել ըստ էության, նաև ոչ միայն անվտանգությունը, այսինքն դա այդ պետությունն է, այդ միավորը զարգանում է, ինչպես որ ինքն է ուզում, այլ ոչ թե ինչ որ մեկ այլ քաղաքական ուժի թելադրան պետության քաղաքական միավորի աշխարհակաղակական միավորի թելադրանքով եւ այլն, հա, եւ այն արեստական մի խոսքով բան չէ, խնդիր չէ, եւ իհարկե ճիշտ է տարանջատել եւ այստեղ շատ լուրջ աշխատանք պետք է տարվի դիվանագիտական ասպարեզում, որպեսի մեր այդպես այդ Ղարաբաղյան Ղարաբաղը ընդհանուր առմամբ եւ այդ կոնֆլիկտը առանձին դիտարկվի եւ չասոցացվի այդ կոնֆլիկտների եւ այդ դրանց արդյունքում ստեղծված մեր կողմից թվարկված, հա, այդ պետությունների կամ կիսապետությունների։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք դետեկտոր վերլուծական նախագծի գլխավոր խմբագիր քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։